Ես չեմ հավատում, որ խաղաղության այսպես կոչված պայմանագիր կստորագրի Նիկոլ Փաշինյանը մինչև տարվա վերջ, որովհետև ինքը իմ անձնական կարծիքով եւ առհասարակ ստացված տեղեկությունների վերլուծությունը հիմք է տալիս ենթադրելու, որ նա այլ խոստումներ ա տվել տարբեր տեղերում եւ տեսնում ա, որ նաեւ չի կարողանում ներսում, Հայաստանի ներսում, Արցախի ներսում չի կարողանում իր խոստումները ի կատար գործի եւ Նիկոլ Փաշինյանի բոլոր քայլերը պատերազմից ընթացքում, պատերազմից հետո ուղղված են բացառապես իր իշխանությունը պահելով։ Եվ ինքը հասկանում է, եթե հիմա ինքը գնա ինչ-որ կտրուկ քայլերի, որը չի ընդունվի ժողովրդի կողմից, հայ ժողովրդի կողմից, նա կարող է կորցնել իշխանությունը, ուստի կարծում եմ հերթական անգամ խափելով իրեն, ինչպես ինքն է ասում, գժի տեղ դնելով եւ այլ ինչ որ պատճառաբանություններով կփորձի հետաձգել այդ Շեկեք, եկեք գուշակություններով չզբաղվենք, բայց իրականում օրհասական է խնդիրը եւ պետք է օր առաջ լուծում տրվի, պետք է օր առաջ լուծվի Հայաստանի եւ Արցախի անվտանգային խնդիրը, օր առաջ պետք է վերանվի մեր անվտանգային համակարգը եւ մենք պետք է կարողանանք սկսել նորմալ ապրել եւ նորմալ դիրքերից բանակցել։ Իշխանությունները հայտարարում էին, որ նոյեմբերի 9-ի հայտարարությունից հետո Հայաստանի իշխանությունները պատասխանատու չեն Արցախի անվտանգության համար։ Դուք ինչպես կմտնեք։ Գիտեք, ես շատ կոպիտ կպատասխանեի այդ հարցին։ Իրենք իրավասու չեն նման հայտարարություն անել, Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրի մեջ հստակ նշված է Արցախի անվտանգության երաշխավոր լինելու հանգամանքը, այսինքն մեր Հանրապետության հիմնադիր փաստաթղթում, որը փոփոխման ենթակա չէ, այդ դրույթը ամրագրված է։ Բայց այս մարդիկ ցույց են տալիս, անգամ մարդիկ չեմ ասում իրենց ասել, ցույց են տալիս, որ իրենց համար կարևոր իրենց իշխանությունը պահելն է, կարևոր չի Արցախը կլինի, Արցախը չի լինի, Սյունիքը այս գյուղը կլինի մերը, թե չի լինի, կարևորը պահեն իրենց իշխանությունը։ Մանկան արամատյան եւ ռուսական տարբերակներ, ինձ համար որ տարբերակն ընդունել ես, Ռուսաստանի առաջարկը Ամերիկայի։ Դասեք, պաշտոնապես որևէ բան մենք չենք տեսել, մենք որևէ պաշտոնական թուղթ չենք տեսել, կարող ենք միայն խոսել մամուլում հայտնված վարկածների մասին։ Մամուլում հայտնված վարկածներում, այսինքն կա Միացյալ Արևմուտքի առաջարկ, որը Արցախը դուր է թողում Հայաստանի հետ որևէ կապ ունենալուց, այլ ավելի ուղիղ ասում է, որ պետք է Արցախը լինի Ադրբեջանի կազմում։ Իսկ ռուսական տաբերակը, որը էլի մամուլից են ենթադրություն անում, ասում են, որ Արցախի հարցը պետք է հետաձգվի, ստատուս կվոն պահպանվի, սերունդները կամ հետագայում այդ հարցը լուծի։ Միանշանակ ես կողնակից եմ այս պարագայում, ոչ չասեմ ռուսականին կամ արևմտյանը, ես կողնակից եմ, որ Արցախը պետք է անպայման մնա այս իրավիճակում, գոնը մինիմալ այս պահին մնա այս վիճակում, բայց մենք ունենանք հնարավորություն հետայում Արցախի կարգավիճակը լուծելու։ Այս արտահայտությունը չի ունեցել քաղաքապետի ընտրություններին մասնակցել եւ առաջարկել։ Երևանի քաղաքապետի ընտրություններին դեռ բավական ժամանակ կա, ոչ բացառում եմ մասնակցությունը, ոչ չեմ բացառում, այս պահին կթողեմ առանց մեկնաբանության, կարծում եմ մյուս տարվա մեջ այդ հարցին կհանրադառնանք։ Ես ուզում եմ, որ մեր տղերքն իմանան, ես որ մենք իրենց հետ նույնը հարցը իմանան, չէ՞ մեր տղերքը։ Եկեք օրեգա կպատասխանեմ հարցին, եթե որոշում կայացնեմ, որ մասնակցելու եմ, անպայման այդ հարցին։ Մեր սիրելի եղբայրների, զավակների, եկեք, եթե որոշում կայացնեք, քույրերի, մայրերի նշանակվեց Արցախի պետնախարարի, ես ողջունում եմ իհարկե Ռուբեն Վարդանյանին Արցախի պետնախարար նշանակելու պաշտոնը, մի քանի հանգամանքների ելնելով։ Նախ Ռուբեն Վարդանյանը իր անձով, իր ապաշկանքով բավականին լայն ճանաչում ունի աշխարհի տարբեր շրջանակներում, վայրերում եւ Ռուբեն Վարդանյանի նաեւ փորձը, գիտելիքները կարծում եմ կծառայեցնեն ի նպաստ Արցախի։ Ինչ վերաբերում է համագործակցության, համագործակցելու դեռևս որևէ եզրեր չեն եղել, խոսակցություն չի եղել, բայց Ռուբեն Վարդանյանն առհասարակ նորմալ է։ Սպառնալիքի եւ ծաղրի լեզվով